Սիտխույերի դապերիսպիրեպա դա շեխլաշը մոխլա մոխտա դղես կալակի սակրեպուլոս ռի գարեշը սխտոմազ է, էրդմանից էրդիանի նացյոնալդուրի մոծրավոբից ձևրի անաց իտլիձը դա սակրեպուլոս խոպիլի տավջդոմարը մերապ Մենի խավիտ էրդրդի սակրավ էրդրդի սուստի սակրավիլ ոսին համջտոմար է ռոմելսած առասոտ ես ար միովիա կատացխոյդ իլևեպի իս է ռոմ ես կատացխոյդ իլևեպի շատախովուլի արխովիլիկո իմաստան ուսած պենեխամ Հավդիտ մաս կորձխելիս ինձինդեց է ռատո մինախուլա ման մաշին սպորսմենեպի ռատո ումաս պինտլս ձլա ջերմած սախշի, շեմդեք ռատո մինախուլա իսինի սահոնդ խոպոշի դա ռատո մխավդա իսինի եկլեսիաշի։ Չեն այուցիրելլատ կիտխավդիտ մաս խոյլային դանշավուլ է բրուք մետեպազ է, ռոմելշից իսա մորիցրես գանմալովաշի իխո գարեոլի։ Ամիտոմած ման ամջովին է ուբրալոց ակարբուլոս խտոմիդան գակցեղա, ես արիս ուբրալոց Կարայեմ աղնիշնարում միսի որձլիանի մուշավովա սակրաբուլոշի իղոց արմատեպուլի, ստորը դեսարիս պասուխից իտելիզիս գիտխոպս է, կանացխադա մերապ Կարայեմ։ Անգարիշ է բիս տուալսազրիսիտ ռոմելի չավատարը չէն, ալբատ ու կալակ զուգդիդի սակրեպուլու, պրակցի էբի, սակրեպուլուս ծևրեպի, ատարեպն են անգարիշեպս տավիանտի ամոմչ է ուլիս ծինաշե, արսեպովս ամիշեսախեպ սաղոգմոչանացերեպի, ամիշեսախեպ սաղոբրովս կալակ զուգդիդիս ամոմչ է ուլի, դա մե դարձմունեպուլ Սակրաբուլոս տավջտոմարից ռանգշի մերապ Կարայիամ դղես Սակրաբուլոս ծևրեպթան բոլոս շեխվետրա գամարթա։ Գեիդա Սակրաբուլոս տավջտոմարից մովալ էոբաս Սակրաբուլոս տավջտոմարից մովադգիլ է գիյորգի թոդուվաշի ասրուլեպս։